պատկերացրա 44 օրվա պատերազմից անգամ մեզ մոտ մի հատ կրակոտ չի եղել։ Երկար ժամանակ է մեզ մոտ, բայց դե նոր որ պատերազմը այն 90 թվականի սկսել է, 91, այն ժամանակը հա որ վիճակ էր։ Քանի անգամ վրես կրակել են, քանի որ ես կոնկրետ կռված տղա եմ, արդեն գիտեմ են, պատրոնի շվոցից զգացի, որ մեր վրա էր մոտիկ։ Այս զգուշ պահորոտից աջ ես մտնելու։ Այսօր հիմա դրա ժամանակը չի, ստե չեմ մտել, ընտե վերևի այգիներ եմ են բանանում, աշխատում։ Այստեղ կոնկրետ գյուղացին եկել է, որ ինձանից բանը խոտը հավաքած բան, որ շալակով խոտը տանի ապրանքին, Զարգարյան Հրանտին։ Ստե խփեցին այգուց մեջ։ Ստե առաջինը խաղող է։ Տարբեր սորտեր, ամեն ինչ էլ դրել եմ։ Էսի մեր սովորական պնդուկն է։ Էսի նռան ծառերն է։ Կարալյոկի սորտերը կա շոկոլադնի, որը որ դեռ կանաչ ժամանակ ուտում է։ Մեջը որ հասունանում է լրիվ շոկոլադի գույնի։ Կա սովորական կարալյոկ։ Դե դեղձեր կա, այն էլ կա, ամեն ինչ, ամեն ինչ։ Էս էլ հոն է, այն պատվաստ հոն, շատ արտակարգ սորտ է, շատ արտակարգ։ Էս էլ Կարալևսկի շոկոլադն է, որը որ չի արվում մեծամասնությամբ արտակարգ։ Ես ոչ մի դեղորայք չեմ օգտագործում։ Անգամ Մեյմանդարի բազար ա տանում, գալիս են գույնից, նայում, ասում են, էսի Միշայի կարալյոկն է։ Չեմ ջրում, քանի որ ջրին կպած է, խոնավություն ինքը ստանում է։ Մի հեկտար 6000 մետրն է իմ տարածքը, արջապնդուկն է։ Սա բռնում է մի անենց հատիկով, մի հատ բանի մեջ, մի 7 հատ, 8 հատ։ 5 անգամ յուղոտ է։ Ճիշտ է, սա մի քիչ պնդոտ է, տաք ջրի մեջ են գցում։ Սա նայի, նայի, այս սրանք դառնում է սենց մեծոտ։ Դե զգույշ փոս կարող է փոքր էլի, շատ չէ, բայց Այդ դեմ դիմացը կոնկրետ իրանց պոստն է։ Այդ ամբողջ տարածքը 830 հեկտարը բանա, վարելահող հաստատ։ Ու այն մնացածն էլ օբշի անում է 900։ Եթե այնտեղ կա ստորագրություն, որ անպայման մարդիկ պիտի իրանք իրենց հողը վերցնեն, ես համոզված եմ, որ մերն էլ մեզ կլինի, ճիշտ է, մի քիչ ուշ է ալնելու, բայց վարիանտ չկա, եթե այնտեղ ստորագրություն կա, ժամանակներում իրոք մտել ենք էս գյուղ, գնացել ենք ինձ էլ բան են արել, պատիվ, հարգանք, հայրս աշխատել է ֆերմայի վարիչ, համարյա թե բոլոր թուրքերը մասնակցել են իմ հարսանիքին կոնկրետ, 40 հատ թուրք է մասնակցել, ադրբեջանցի կոնկրետ։ Այստեղ էլ իմ բալանիկից տվել եմ, մեկը ձուկ է բռնում, գցում ան դե ջրի մեջ ու ձուկը լցնում։ Գյուղացի է, թող ջահել է, եւ աշխատում է, եւ սովորում է, բանը վայեննի է, 10-15 օր գնում է պոստի գալի։ Դե գյուղացիները ով որ բանա, նասոս բանա դրել է, դե գյուղին կպած ներքևը։ Դրանք են քաշում, ես իմ ինչը, ես եմ օրինակ հիմա տանը նասոս ունեմ, ըստեից քաշել եմ, այս ծառերը ջրել, փոքր ժամանակ, էլի ծառերի։ Всё.